Տիկին Վարդանյան, այսօր գլխավոր շտաբի պետը եւ ամբողջ գեներալի ծետը հայտարարությամբ հանդես եկան, այսքանից հետո ինչ իրավական ճանապարհ եւ ելք եք տեսնում, ըստ էության ճգնաժամը արդեն ակնհայտ է։ Ճգնաժամը իրականում վաղուց է, պարզապես էս պահին գագաթնա կետին է հասել եւ ի վերջո բանակի գեներալի ծետը ցույց տվեց սպային արժանավայել վարքագիծ եւ այդ հարտարությունը թերևս ավելի վաղուց պետք է լիներ։ Բայց այսօրվա հայտարարությունը խոսում է այն մասին, որ բանակը ժողովրդի կողքին է, որ բանակը նույնքան կիսում է ժողովրդի մտահոգությունը Հայաստանի պետականությունը եւ անվտանգությունը վտանգելու հետ կապված։ Հաջորդող քայլերը կարող են լինել բացառապես Նիկոլի հրաժարականի շրջանակներում, որովհետեւ այլ քայլ, այլ երկի հնարավորություն չի թողել։ Ինչ վերաբերում է Նիկոլի կողմից գլխավոր շտաբի պետի աշխատանքի ազատման գործընթացին, ապա այստեղ սահմանադրական կարգավորումները արդեն ամեն ինչ ուղղում են Հանրապետության նախագահին եւ նախագահը երրորդ ժամկետում հնարավորություն ունի իր առաջնություններով եւ դիտողություններով այդ ազատման որոշումը հետուհարկել կառավարությունը։ Հետևաբար արդեն դնդակը Հանրապետության նախագահի դաշտում է եւ կարծում եմ, որ Հանրապետության նախագահը ճիշտ եւ արժանապատիվ որոշում կայացրի։ Մնացածը, ինչպես տեսնում եք, արդեն հանրային պահանջի շրջանակներում է, իսկ հանրային պահանջը մեկն է՝ իրեն դեռ վարչապետ համարող հրաժարական։ Եվ այդ ուղղությամբ իհարկե անելիք կարող էր ունենալ իմ քայլը, սակայն մենք տեսնում ենք, որ կամակատար լինելու իր առաքելությունից իմ քայլը որևէ կերպ չի շեղվում։ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ Հանրապետության հրապարակում հայտարարեց, որ բանակը իրենց հետ է եւ իրենք վերջ են դնելու Թավիշին, ինչը առնացավ ծափերին իր թիմակիցների։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչից ելնելով է բանակի իր հետ լինելու մասին հայտարարությունները։ Որ բանակի մասին է խոսքը։ Առավել սկսենք նրանից, որ Նիկոլի թեթև ձեռքով քայքայվեց, փոխվեց մեր ողջ բանակի համակարգը եւ այն իսկապես նոր կայացման կարիք ունի, եւ երկրորդը ես այլևս հակված չեմ հավատալու Նիկոլ Փաշինյանի հերթական մանիպուլյացիան։ Գիտեք, այդ մանիպուլյացիաները կարող են ազդել շատ զարգացած վրա, բայց բացի գիտակցությունը ցողարկել շատ լավ հասկանալու, թե երկրում ինչ է կատարվում։ Բանակը այսօր հասարակության կողքին է, իսկ հասարակությունը բանակի։ Հետևաբար, իսկ այդ հասարակությունը ամենևին այն հասարակությունը չէ, որը հավաքվել էր այսօր Հանրապետության։ Իշխանությունը փորձում է սավորակել որպես ռազմական հեղաշրջում, այն որևէ կերպ աղերս ունի դրա հետ, թե ոչ։ Ամենևին, ես նորից եմ գտնում, այս հայտարարությունը պետք է լիներ 2.5 ամիս առաջ, որովհետև Արցախի մեծ մասը հանձնած, Շուշին եւ Պատրույթով հանձնած, Հայաստանի սահմանները վտանգած անձը չի կարող լինել վարչապետ։ Շնորհակալ եմ։